Բարև ձեզ սիրելի քույր եղբայրներ։ Այսօր շարունակում ենք մեր սերտողությունը սիրելիներ եւ կսերտենք այսօր երկրորդ մնացորդած գիրքը։ Առաջին մնացորդածի ժամանակ լավ, այգեկաղոտ կանենք ամեն բանից առաջ մեր սովորության, մեր բնավորության, ասու պահանջի, ասենց ասած ասու ցանկության հիման վրա աղոտ կանենք, որտեղ աղոթքը շատ կարևոր ու պարտադիր է ամեն բանից առաջ։ Ու նոր կսերտենք այդ երկրորդ մնացորդած գիրքը։ Ամենակարող իմ Աստված, մենք շնորհակալ ենք քեզանից։ Մեծարում ու փառաբանում ենք միմիայն քո սուրբ անունը իմ Տեր, որտեղ դու ես միայն սուրբը, դու ես մեր Տերը, դու ես մեր հոգիների համար անհանգստանում, մեր փրկության համար գործեր ու աշխատանքներ տանում ամենակարող իմ Տեր։ Դրա համար մենք խոնարհում ենք քո առաջ ու ամեն բան ակնկալում ենք միմիայն քեզանից իմ Տեր, փառք քեզի։ Խնդրում ենք քո ներկայությունը սուրբ հոգիի զորությունով այստեղ գտնվի ամենակարող իմ Տեր, որպեսզի ամեն լսողի ականջ բաց անի, ամեն խոսողի բերան բաց անի օրհնալի Աստված եւ ամենը ինչ որ կարվի միմիայն քո փառքի համար թող լինի իմ Տեր, փառք քեզ։ Այս ամենի մեջ միայն դու փառավորվիր Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, հալելույա, ամեն։ Ամեն։ Սիրելի քուրս եւ եղբայրս։ Մենք հիշում ենք, որ առաջին մնացորդածի ժամանակ գրքի մեջ Դավիթի թագավորության ավարտը եղավ եւ Դավիթի թագավորությունից հետո ինքը թագավոր ընտրեց իր որդուն Սողոմոնին։ Թե ուզում էին խանգարեին Սողոմոնի թագավորությունը, բայց Դավիթը ինքը ընտրեց Սողոմոնին։ Սա մենք սերտեցինք առաջին մնացորդածի ժամանակ եւ թագավորած գրքի մեջ էլ։ Առաջին մնացորդած, երկրորդ մնացորդածը մենք խոսեցինք անցած անգամ, որ սրանք լրացումն է թագավորած գրքի, լրացումն է Աստվածաշնչի։ Ինչ է նշանակում լրացում։ Սիրելիներ, տեսեք, ասու խոսքը իր յուրահատուկ մեկնությունը չունի, որ կոնկրետ էսի սենց ասել գրված է ու վերջ։ Աստված խոսում է տարբեր տեսանկյուններից եւ տարբեր մեկնություններ ունի նույն խոսքը տարբեր մեկնություններ, ոչ թե տարբեր մեկնություններ այն իմաստով, որ տարբեր հասկացողություններ, տարբեր ձևի մեկնություններ, ոչ, այլ մեկը մյուսին լրացնող մեկնաբանություններ ունի, որ լինի Աստծո խոսքը ամբողջություն։ Դրա համար գրվերա մնացորդած գիրքը, մենք ինչ որ թագավորած գրքի մեջ չենք հանդիպի, ինչ տեսանկյուն որ չենք հանդիպի, կարող է բառերը կրկնվի, բայց այն տեսանկյուններն է գրվում ու նշվում։ Մի խոսքով, լավ։ Տեսեք, Սողոմոնը երբ որ թագավոր օծվեց, սա ինչ է նշանակում, Դավիթի որդի Սողոմոնը, Դավիթը սիրելին էր Աստծո, եւ սիրելի լինելու համար մենք պետք է ունենանք մի սիրտ, որը նման է Աստծո սրտին, մի հասկացողություն, որը նման է աստվածային հասկացողությանը։ Այսինքն հոգևոր հասկացողություն, որի մեջ բնակում է միայն սեր։ Աստծո խոսքը կարող ասի սպանա սրան, դրա մեջ սեր կա։ Մենք պետք է հոգով քննենք, դա որ սերը գտնենք։ Իսկ մարմնով սպանելը հասկանում ենք սպանել։ Բայց հոգով քննելը սպանել նշանակում է իմ միջի մեղքին սպանել, ում սպանել։ Խաղդեացիներին սպանել, քանանացիներին սպանել, ամաղեկացիներին սպանել։ Սրանք բոլորը իր նշանակություններն ունեն, որը չար հատկություններն են։ Եվ Աստված ասում է սպանի, այսինքն չար հատկությանը կողմ է սպանի հետ։ Անունների թարգմանությունը ամեքսել գիտենք սիրելիներ, եւ ամեքսել էս անունների թարգմանության վրա հիմք դնելով, որպեսզի ճիշտ հասկանանք Աստվածաշունչը, պետք է ունենանք անունների թարգմանությունները։ Ես շատ անգամ եմ ասել, նորից եմ ասում, ով չունի թող գրի ինձի կամ զանգի ինձի, ես կուղարկեմ իրան անունների թարգմանությունները։ Ուրեմն, տեսեք, սիրելի քուրս եւ եղբայրս, եւ երբ որ Սողոմոնը Դավիթի սիրտ ունեցողը, Դավիթը Աստծո սրտի պես սիրտ ուներ, դրա համար իրանից ծնվեց խաղաղությունը։ Իրանից շատ որդիներ ծնվեցին, բայց ինքը որպես թագավոր նշանակեց խաղաղությանը, որը Սողոմոնն է։ Բնագրով թարգմանվում է խաղաղություն։ Եվ Սողոմոնը սկսեց տաճար կառուցել Աստծո համար։ Սա Աստծո պատվիրաններ եւ Դավիթի պատվիրաններ եւ այլ։ Եվ Սողոմոնը տաճար է պատրաստում Երուսաղեմում։ Երուսաղեմ նշանակում է խաղաղության վրա տիրել, իշխել։ Իսկ Սողոմոն նշանակում է խաղաղություն։ Իսկ մենք տաճարը մենք ենք։ Մեր Տիրոջ Աստծո տաճարը մենք ենք։ Սուրբ Հոգու բնակարանը, Սուրբ Հոգու տաճարը մենք ենք։ Սիրելիներ, ամեն մի մարդ իր մեջ ունի այդ տաճարը։ Եվ այդ տաճարը կառուցում է խաղաղությունը, եթե մենք ունենանք խաղաղություն,
Եվ այս խաղաղությունը մեր միջի խաղաղության վայրում է կառուցում տաճարը։ Սրա ամբողջ խորհուրդը սա է ասել։ Եվ տեսեք, եւ տաճարը կառուցելու Սողոմոնը բոլոր ներսի անոթները ընտիր ոսկուց է պատրաստում։ Դա ինչ է նշանակում։ Մեր տաճարի մեջ ընտիր անոթները գործողության կատարման անոթները բոլորը ոսկուց պետք է լինի։ Եվ տաճարի դրսի կողմից երկու հատ սուն է կառուցում Սողոմոնը, մեկի անունը աջ կողմի սյան անունը Յաքին, իսկ ձախ կողմի սյան անունը դնում է Բոզ։ Յաքին նշանակում է պիտի հաստատե, հիմնադիր, իսկ Բոզ նշանակում է զորություն, նրա մեջ ուժ կա։ Այսինքն, երբ որ տաճարը մենք մեր մեջ կառուցում ենք, պետք է նախ լինի մաքուր, ոսկուց, անկեղծ այդ գործողությունները մեր եւ սյուները երկուսիները սյուն հասկացողությունը որ հիմքա մի բանի որը իր վրա կրում է սան վրա կրում տան հիմքերը սան վրա տանիքը ծանրությունը եւ այլ սուն այս հասկացողությունն է եւ յաքին տեսեք եւ այդ սյուները որը իր վրա վերցնում է ծանրությունը, այդ հաստատությունը, ասենց ասած, մեկը նշանակում է պիտի հաստատե, հիմնադիր, այսինքն իսկ մյուսը զորություն, դրա մեջ ուժ կա։ Մենք մեր տաճարի սյուները, մենք ենք տաճարը, ես ասեցի նորից եմ կրկնում սիրելի քուրիս եւ եղբայրս, եւ այս տաճարի սյուները, հիմքերը պետք է լինի, որ հաստատված, որ Աստված կհաստատի ու զորություն ունի իր մեջ։ Այս տաճարը մեր մեջ Երուսաղեմի մեջ կառուցած տաճարը, որը մեր մեջ է, պետք է մենք հավատանք հաստատ, որ Աստված կհաստատի եւ նրա մեջ զորություն կա, ուժ կա։ Մենք շատերս ինչի համար եմ այսքան ասում այս թեմայի վրա, սիրելիներ, որ շատերը մտածում են, ես օտար լեզուներով խոսում եմ, անհասկանալի անբարբար լեզվով խոսում եմ, նշանակում է ես Սուրբ Հոգով մկրտված եմ, նշանակում է ես փրկված եմ։ Ոչ սիրելի քուրիս եւ եղբայրս, լեզուներով խոսելով մարդը չի փրկվի։ Դա մարմնավոր հասկացողություն է, խոսա լեզուներով, դա օգուտ է, դա շինություն է տալի քո հոգին։ Բայց դու պետք է ունենաս այս սյուները, հաստատությունները, դու պետք է կատարես Տիրոջ կամքը, եթե ոչ Տերը կմերժի քեզ։ Շատ տեղեր Աստվածաշնչի մեջ գրված։ Ես կորցնեմ քեզ, եթե կատարես իմ պատվիրաններն ու իմ օրենքները։ Ես կփրկեմ քեզ քո սերունդին, եթե մնաս իմ խոսքի մեջ։ Ես կորցնեմ քո թագավորությունը, եթե մնաս իմ խոսքի մեջ։ Ուսումնասիրեք Աստվածաշունչը, բոլոր Աստվածաշունչի հիմքը սա է։ Եթե մնաս։ Իսկ մենք շատ ժամանակ ասում ենք, ես ջրով մկրտվել եմ, եղբայրը ինձ մկրտեց։ Լեզուներով խոսում եմ, ուրեմն փրկված եմ, չէ՞ որ գրված է ով ջրով ու հոգով չմկրտվի, բայց այս ջրի եւ հոգու մկրտությունը սիրելի քուրիս եւ եղբայրս, հոգեվոր իմաստով մենք պետք է հասկանանք։ Մենք պետք է մկրտվենք Աստծո խոսքի մեջ։ Եվ հոգին էլ հոգեվոր մկրտությունով պետք է մկրտվենք։ Լավ, անցնենք առաջ իրեններ, տեսեք 4-րդ գլխի մեջ գրված է, որ Սողոմոնը տաճարի մեջ կառուցեց 10 հատ ավազան ու մեծ ծովը, ու ծով։ 10 հատ ավազանները, որպեսզի անոթները լվանան, զոհաբերության անոթները, ողջակեզների անոթները լվանալու համար, իսկ ծովը քահանաների լվացվելու համար, որ քահանաները լվացվեն։ Ինչ խորհուրդ ունի սա իր մեջ, սիրելի քուրիս եւ եղբայրս, եւ ինչ է նշանակում սա։ 10 հատ անոթները, ավազանները, սրա այն խորհրդապատկերն է, կարծես 10 պատվիրաններին եմ ես նմանացնում, որը հիմքն է ամբողջ Աստվածաշնչի, ամբողջ Աստծո պատվիրանների հիմքն է 10 պատվիրանները։ Եվ այդ 10 պատվիրաներից բազում պատվիրաններ առաջանում։ Տեսեք, օրինակ, որ գրված է, սիրի քո Տեր Աստծուն։ Եվ ես ասում եմ, սիրում եմ իրան։ Չէ, մի հատ նորից պատվիրան է գալի, քո սիրտդ կուրքերին չտաս։ Քո Տեր Աստծուն սիրի, այն մյուս պատվիրանն է գալի։ Քո Տեր Աստծուն սիրելուց արդար ձևով պետք է անես ինչ որ անում ես իր համար։ Տեսեք, ծնվում արդ է։ Ոչ թե մենակ խոսքով հայ է սիրում ու վերջ, պահեցի այդ պատվիրանը ոչ։ Դրանից ծնվում եւ ավելանում են լիքը պատվիրաններ։ Ես կասեի կոնկրետ Աստվածաշնչով 666 հատ պատվիրան։ Աստվածաշնչի մեջ կա, որովհետեւ այդքան մեղք կա, իսկ ամեն մեղքի դիմաց ասում է պատվիրան Աստված։ Կա գողություն, որ ասում մի գողացի, եթե գողությունը չլներ, այդ պատվիրանն էլ չէր լինի մի գողացի։
ուրեմն գողությունը կա, որ պատվիրան առաջանում, դա վատ բանա մի արա։ Օրենք կամ պատվիրան, մի խոսքով կարծես նույնն է սա։ Սա ինչ խորհուրդ ունի իր մեջ, 10 ավազանները, 10 հատ ավազաններ սարքեց։ Երբ որ ես այսօր մի հոգու նեղացնում եմ, եղբորս կամ քրոջս, ինչ որ մի իրավիճակի մեջ նեղացնում եմ իրան, իմ կատակով, իմ կամ ասենք կոպետությամբ, իմ բնավորությունով, կամ ասենք տրամադրություն չեմ ունենում, կոպիտ եմ խոսում ու վիրավորում ա եղբայրս կամ քույրս։ Սա պետք է ես լվանամ ավազանով, այսինքն խոսքով։ Ինչի նեղացեցի, պետք է զղջաս դու դրա համար, ներողություն պետք է խնդրես իրանից։ Սա ավազանն է, սա վերաբերվում է այս փոքր ջուրը, ավազանը ջուրն է, ըստ Աստծո խորհրդի, Աստվածաշնչի խորհրդի։ Այս ջուրը, այս ջրով, այս խոսքով ես պետք է զղջամ ու ներողություն խնդրեմ իրանից։ Իմ գործած, ասենք այդ սխալի համար, որ նեղացեցի իմ եղբորը կամ քրոջը, կամ մի սխալ բան արեցի, դրա հիմքի վրա ես պետք է լվանամ այդ խոսքով։ Իսկ ծովը, որը քահանաները պետք է լվացվեն, սիրելի քուրս եւ եղբայրս, գալիս է ժամանակ, որ մենք քահանայի դերում ենք ելնում։ Այն ժամանակ, երբ որ ես պաշտոն եմ մատուսանում ասում, դա Աստվածաշնչի քահանաներն են պաշտոն մատուսանը ասում։ Բայց պահագալի, որ ես եմ այսօր մատուսանում ասում պաշտոն։ Ես երբ որ խոսում եմ Աստվածաշնչյան խոսքը, ինչ որ մի նորահավատի, դա ասում պաշտոն եմ մատուսանը։ Այդ նորահավատը, այդ մի նոր մարդը ասու մոտ աշխարհից թանկ է, շատ թանկ ազնվորություն է ինքը։ Ու ես քահանայի պաշտոն կատարելով իր համար հոգ եմ տանում, իր համար զոհեր եմ անում, մեղքերի լվացումներ եմ անում, այսինքն ասու խոսում իրան, իմ ժամանակն եմ զոհում, գնում իրան քարոզեմ եւ այլ, սա քահանայական պաշտոն է, սիրելի քուրս եւ եղբայրս։ Ամեն մի հավատացյալ, ամեն մի քարոզիչ քահանայական պաշտոն է կատարում ինքը։ Ոչ թե մենակ խոսքերով քարոզելով, այլ նաեւ գործերով։ Դա քահանական պաշտոն է։ Եվ այս քահանան պետք է լվացվի ծովով, ծովի մեջ, ծովն է սարքեց Սողոմոնը, որ լվացվի քահանան։ Այսինքն ավազանը դա փոքր խոսքն է, քիչ խոսքն է, որը վերաբերում է կոնկրետ քո գործած այդ մեղքին, զղջա ու ապաշխարի։ Իսկ ծովը շատ ջուրեր է։ Ծով Աստվածաշնչով նշանակում է թարգմանվում շատ ջուրեր։ Այսինքն ամբողջ այս Աստվածաշունչ մատյանը ծով է, շատ ջուրեր է։ Ես եթե քահանա եմ, խոսում եմ մեկին, քարոզում եմ, պետքա շատ ջուրերով խոսամ, կոնկրետ չպետք է ասեմ, չգողանաս, պետք է մեռնի քո մարմինը, որ ապրի, կոնկրետ այս խոսքը, որ ասեմ, դիմացինը չի հասկանա, գայթակղվի։ Դրա համար է շատ ջուրերով, ծովի մեջ, ամեն տեսանկյունով, իր բնավորության համեմատ մի ուրիշ խոսք պետք է օգտագործեմ։ Ջուրը, շատ ջուրեր, Աստվածաշնչի մեջ լիքը խոսքեր կան, որը լիքը հարցերին է պատասխանում, լիքը տարբեր տեսանկյուններով։ Դրա համար եթե դու քահանա ես, եթե դու վերցել ես այդ պաշտոնը քո վրա, այդ պարտականությունը քո վրա, զգույշ մնա սիրելի քուրս եւ եղբայրս, որ չգայթակղեցնես համարյա քո դիմացինին։ Դու պետքա ծովի մեջ լվացվես, դու պետքա ծովով, այդ շատ խոսքերով խոսաս իր հետ, որ իրան շահես, որ իր մտքերը բաց լինի, որ ինքը ապաշխարի եւ այլ։ Սա էլ էս խորհրդապատկերն է, տեսեք, հաջորդ խոսքի մեջ լրացնում է եւ ասում է ծովը Սողոմոնը դրեց աջ կողմին, դեպի արևելք հարավի կողմը։ Ծովը դրեց աջ կողմը, դեպի հարավ, դեպի արևելքի կողմը։ Աչն էլ է, ասու խորհրդապատկերով Աստվածաշնչյան, լավ իմաստով, այս ձախ կողմը կամակորները կլնեն, աջ կողմը գառները կլնեն ասու աջ կողմը կնստի Հիսուս Քրիստոսը լավ ասու աջ կողմը նստեց, աչը ընդհանրապես լավ խորհրդապատկեր է, լավ իմաստով ասու։ Որ մեկը մեքենա առնում, ասում են ռուլդ աջ պտտվի։ Չեն ասում, որ պավարոդա ձախ պետք է այթաս, աջ կողմը անդունդա։ Չէ, աջ կողմ պետք է այթաս։ Ոչ, այդ իմաստը չի, խորհուրդը, որ ռուլդ միշտ լավ, բարի կողմով այթա պտտվի։ Աջ էս հասկացողությունն է։ Եվ տեսեք, արևելք հարավի կողմում է։ Արևելքն արևը երբ որ լնում է, խավարը լուսավորում է արևը, լույս է տալի։ Էլի լավ իմաստ, արևելքը, ամեն բանի սկիզբն ալն է, առավոտ ալն է։ Իսկ հարավը տաք, ոչ թե սառը, տաք լինի։ Այսինքն, սիրելի քուրս եւ եղբայրս, այս ծովը պետք է արևելքում լինի, հարավում լինի։ Հասկանում եք, ու աջ կողմը պետք է լինի։ Այսինքն քո քահանայության
պաշտոնը կատարելու ժամանակ, երբ որ նորահավատին քարոզում ես ասու խոսքը, պետք է աճ լինի անընդհատ։ Իրան մեղ կտենալով օրենք չդնես ու չդատապարտես, պետք է աճ լինի իրան փրկելու համար պետք է անես։ Պետք է տաք լինի, հարավ լինի, պետք է արև ելք լինի, իր համար պետք է արևը ծագի, նոր բաներ պետք է ասես իրան ինքը որ լուսավորվի։ Այսօր մենք քաշում ենք տենում ենք, հետ մենք մեկ տուն հույր, տենում ենք մի հատ անհավատ մարդ կա իրաց տան մեջ։ Իրես հավատում ես ասում, որ չես հավատում դժոխք կեթաս, հավատա սա դու օգուտ չես տա իրան։ Սա իր մեջ գրգռություն կարող ավելի շատ առաջացնի։ Ինչքան էլ վախենա այդ դժոխքից, կարող էլի գրգռություն բողոքում առաջանալ։ Դրա համար ծովը պետք է օգտագործվի ամբողջ ասու խոսքը, որ լինի հարավ, աճ եւ արևելք։ Այսինքն դեպի բարիով պետք է խոսաս իրան։ Ես շատ եմ մանրացնում, ուզում եմ որ հասկանաք։ Եթե դու հավատացյալ ես, քո ամենաառաջի պաշտոնը, ամենաառաջի ասո կամքը, որ դու քարոզես մարդկանց։ Հիսուսն այց գնացեք ու քարոզեք բոլոր աշխարհով մեկ։ Այդ քարոզության ժամանակ դու չպետք է արժանանաս այն խոսքին, որ Հիսուսն այց վայ գայթակղություն բերողների։ Դու պետք է հակառակը օգնես, շահես իրան, որը նորից եմ կրկնում, մի հոգին աշխարհից թանկ է ասում, որի համար բազում մեղքերը կներվի։ Դրա համար սիրելի քուրս եւ եղբայրս, այսօր ամեն մի հավատացյալ սկսում է քարոզել, սիրում է, ուզում է խոսա, ու ինչ որ հասկացել է ուզում է ցանի, ուզում է տա, բայց նորից ես կասեմ, նորից ու նորից կասեմ, Աստվածաշնչի խոսքերը հասկանալու դեպքում դու կհասկանաս, երբ որ քարոզում ես, դու գիտես, որ այդ բանը այտենց չի։ Այսինքն կամ ոչ թե այտենց չի, այլ դու լավ չես հասկանում դրա ամբողջ միտքը, ավելի լավ է մի քարոզի, ավելի լավ է կատ տուր դրանց նորահավատների։ Ավելի լավ է իրանց հետ երկը ավելի շատ բանի մեջ մտի, քանց թե կոշտ կոպիտ կերակուրներ տաս, մանավանդ որ գիտես որ կարող է գայթակղվեն իրանք դրանից։ Այդ կոշտ կերակուրից կամ խոսակցություններից։ Դրա համար սիրելի քուրս եւ եղբայրս դիմացինին, տեսեք, թեկուզ աշխարհի մարդ կլինի, որ մի խոսք ասի, ես օրինակ աշխարհի մարդիկ որ խոսում են, շատ ժամանակ հայտություններ եմ ստանում։ Բան եմ սովորում ես իրանցից։ Ես չեմ ասում երբեք իրանց 30 տարվա հավատացյալ եմ, ես գիտեմ, լավ գիտեմ, Աստված ինձ լիքը հայտնություններ ա տվել, դու լե հավատքի մեջ չես, այդ ինչ ես ինձ սովորացնում։ Այտենց երբեք չեմ ասում, սիրելի քուրս եւ եղբայրս։ Ես հակառակը իրանց լսում եմ, սովորում եմ, իրանց տամարով եմ այդմ սենց ասած շատ ժամանակ։ Ծովով եմ լվացվում իրան։ Որ իր մեջ արևածագ լինի, որ իր մեջ հարավ տակ լինի, որ իր ամեն ինչը աջ կողմ է թա, սատանեն ձախ կողմի վրա չաշխատացնի իրան, չգայթակղեցնի իրան։ Եվ սես պետք է լինի ամեն մի հավատացյալ սիրելիներ։ Այն հպարտությունը, եթե մեկը պաշտոնի վրա է, հոգևոր հովիվ կամ մի բան է, եկեղեցու մեջ, իր պաշտոնը թույլ չի տալի, իր դիրքը թույլ չի տալի, որ ինչ-որ մեկ է մի հատ նորություն ասի։ Լռեցնում է, գայթակղեցնում է, հանում է դուց։ Քրիստոսին քահանաները, դպիրները, սովորեցնողներն ու քահանաները խաչեցին, մատնեցին մահվան։ Չնմանվենք իրանց, էսի մի հատ գիտություն է, որ մենք եթե ունենանք, մեր կյանքը կփոխվի, որ միջև հիմի մենք մտածել ենք, եկեղեցում եմ, ես սովորում եմ, ես պետք է ասեմ, իմ ասածը պետք է լինի, ոչ թե այտենց ես կմտածեմ, այլ այս խոսքերը հասկանալուց ես տեղ կտամ, սիրով կվարվեմ իրանց հետ։ Քրիստոսը ոտերը լվաց, մարդու, մարդկանց, աշակերտների, մեզ էլ է պատվիրել, որ նույնը անենք։ Եվ սա մենք պետք է անպայման պարտադիր ընդօրինակ ենք սիրելիներ։ Պետք է անպայման էսի գործի մեր կյանքի մեջ։ Եվ էսի գործելու համար պետք է հասկանանք այս խոսքերը Աստվածաշնչյան։ Տեսեք, եւ շարունակության մեջ մնացորդացի գրքի մեջ գրված է նաև, որ տաճարի միջի բոլոր գործիքները շինեց Քիրամը։ Քիրամ նշանակում է կյանքի մեծացում, ազնիվ։ Այդ մասին նոր խոսացինք, ինչ որ անում ես պետք է ազնիվ ձևով անես։ Քո մեջ հետին մտքեր չպետք է լինի, քո մեջ չպետք է լինի աֆերիստություն։ Քո շահի համար, քո օգուտի համար դու քարոզես, որ մարդիկ կան, որ քո շահը շատ լինի։ Սա ազնվություն չի։ Տաճարի գործիքները քո միջի տաճարի, որ դու կառուցում ես խաղաղությանդ մեջ, ասո բնակարան, պետք է ազնիվ լինի բոլոր քո գործողությունները։ Բոլոր գործիքները Քիրամը սարքեց, որը նշանակում է ազնիվ։ Շատ ապատահեյ, ես էլ եմ հասկացել, որ այսինքն ես էլ եմ նկատել իմ մեջ, իմ կյանքի ապաշխարության ընթացքում, որ մեկի հետ պահավ եղել, ինչ որ մի հատ մեկի հետ պաշտոնավորի խոսացել եմ, զգացել եմ, որ տարբերություն եմ դնում։ Այն նոր հավատը հարցատալի ասում եմ սուս մնան, գրում եմ ես պաշտոնավոր մարդով, ոնց որ ես պաշտություն անեմ կամ չգիտես ինչ։ Ես զգում եմ, որ դա ճիշտ չի։
Ես գիտեմ որ ես պաշտություն արի։ Հասկանում եք, բայց դա ազնվություն չի, ասու առաջին դա ազնվություն չի։ Պետք է հավասար, որտեղ այս հոգին էլ աշխարհից թանկացում մոտ, այս հոգին էլ։ Հարուստն էլ աղքատն էլ, պաշտոնավորն էլ, այն ոչ պաշտոնավորն էլ։ Դրա համար այս հասկացողությունները մենք որ իմանանք, Քրիստոսին է տանում, Քրիստոսի նմանությանն է տանում այս հասկացողությունները, սիրելի քուրս եւ եղբայրս։ Տեսեք, երբ որ Սողոմոնը այս ամեն ինչը կառուցեց, տաճարը վերջացավ, երբ որ դու քու մեջ հաստատես այս հաստատությունը, իմաստությունը, մի քիչ առաջ որ խոսվեց, այս ամբողջը եթե հաստատես քո մեջ, դու արդեն աղոթում ես Տիրոջը։ Սողոմոնը աղոթեց։ Աղոթեց հայր, ասեց, Տեր, եթե մեկը մեղք կգործի, քո ժողովրդից, հավատացյալ ժողովրդից, եթե մեկը մեղք կգործի ու գա այս տաճարի մեջ, այս տաճարի, այս խաղաղության մեջ կառուցված խաղաղ տաճարի մեջ, եթե քեզ աղաղակի իր գործած մեղքի համար, խնդրում եմ իր աղոթքը լսես ու իրան ողորմություն անես, ներես։ Եվ երբ որ թշնամիները գան, պաշարեն մեզ Երուսաղեմը եւ այլ, երբ որ մենք գանք այս տաճարի մեջ քեզ աղոթենք, դու թշնամիներին հերվացնես մեզնից, պարտություն տաս իրան։ Այս խորհրդապատկերն էլա, որ ասենք մի լուր եմ լսեմ կամ մի ինչ-որ նեղության տկարության մեջ մեկ էլ տենում եմ տկարությունը պատես, խաղաղությունս իմ ընկավ, շրջապատվեց իմ խաղաղությունը։ Ու ես ոնց որ հոգևոր կարծես թե սկսում եմ բարկանալ մարմնավոր գործեր անել, որտեղ պաշարված է իմ խաղաղությունը։ Այն ժամանակը երբ որ աղոթ կանես, Աստված այդ խաղաղությունը նորից կվերականգնի։ Արդեն այդ խանգարող, քո խաղաղությանը խանգարող իրավիճակները կցրի Աստված, կհեռացնի, պարտության կմատնի։ Եվ երբ որ այսքան է Սողոմոնը աղոթ կարեց, վերջացեց այս աղոթքը, ասма Տիրոջ փառքը լցվեց տաճարի մեջ։ Այդ ժամանակ վայելում ես դու Տիրոջ երջանկությունը, Տիրոջ սերը, Տիրոջ ուրախությունը վայելում ես այդ ժամանակ։ Այսքան բանից հետո հիշեք սիրելիներ, խնդրում եմ մի քանի անգամ դրեք, լսեք մանրամասը։ Լսեք, կարդացեք, ինքներդ հասկացեք, ըմբռնեք։ Պարտավորություն թող չլինի ձեր համար։ Հա, ես լսել եմ այս քարոզը մի անգամ, ոչ, լսեք ու հասկացեք, սա Աստվածանից է։ Աստված է խոսում իմ շուրթերով, դուք այդպես պատկերացրեք, սա ճշմարտություն է։ Դուք փորձեք ու տեսեք ինչքան բարի է Տերը, փորձեք ու տեսեք որ իրոք Տերն է սա։ Մի խապնվեք այն սուտ վարդապետների, սուտ խոսացողների հետևից, որ մարմնավոր մի բան ասում, պնդում են, իսկ դու առանց հասկանալու եթում ես իր հետևից, ասում ես ալելույա, ճիշտ ասեց։ Դա պետք չի տենց լինի։ Մինչև դու չհասկանաս, ինքդ չհասկանաս, դա համարվում է գողություն, ուրիշի միտքը վերցնելը դա գողություն է համարվում։ Այդ ուրիշի միտքը թող դառնա քո միտքը, դու աշխատի հասկացի, թող քո սեփականությունը դառնա դա։ Սա է ասո կամքը, սիրելիներ։ Տեսեք, եւ 7-րդ գլխի մեջ էլ գրված է, եւ Տերը երևցավ Սողոմոնին, այդ աղոթ կանելուց հետո, Տիրոջ փառքը տաճարը լսվելուց հետո, Տերը երևում է խաղաղության, հայտնվում է, իր խոսքով, իր գործով, իր զորությունով, իր ուրախություն ցնծությունով հայտնվում է մարդու։ Եվ ինչ ասում, ասում ես կլսեմ նրանց աղոթները։ Ասում է մարդու հետ խոսում, ասում ես քո աղոթները կլսեմ։ Միայն եթե իմ պատվերները կատարես, իմ օրենքները պահես։ Եթե իմ օրենքները պահես, պատվերները պահես, ես կլսեմ քեզ։ Շատ ժամանակ մենք ասում ենք Տիրոջ տաճար ենք, բայց աղոթք ենք անում, ոչ պատասխան աղոթքի, ոչ լսում ենք, ոչ էլ հասկանում ենք թե խի տենց եղավ։ Դրա համար եթե պահենք Տիրոջ պատվերները ու պատվիրանները, ինքը կկատարի մեր ամեն խնդրվածքը, մեր ամեն մի աղոթքը։ Հետո շարունակության մեջ Սողոմոնը դե մահանում արդեն։ Իր ժամանակն էլ է գալի 40 տարի թագավորելուց հետո, ինքն էլ է մահանում ու իրանից հետո թագավորը ընտրվում թագավորումը Ռոբովամը, որը նշանակում է ժողովրդին մեծացնող։ Երոբովամ նշանակում է ժողովուրդը շատացնող։ Իսկ Ռոբովամ նշանակում է ժողովուրդը մեծացնող։ Սրանք տարբեր բաներ են, սիրելիներ։ Մարդ կա ինքը ուզում է որ իր եկեղեցի շատ լինի, որակին չի նայում, շատ լինի, այսքան եկեղեցի ունեմ, այսքան փող է գալի, այսքան էս եմ անում, ու շումիտք է դա Երոբովամն է։ Իսկ Ռոբովամը ժողովրդին շատ մեծացնում է ինքը, պատիվատալի, մեծացնում է, հոգևոր հասակ դա շատացնում ու մեծացնում։ Սրանք տարբեր են։ Դրա համար Սողոմոնի խաղաղության որդին Ռոբովամն էր, որը ժողովրդին մեծացնում էր ինքը։ Տեսեք, եւ Ռոբովամը Հուդայի մեջ շինում է Բեթլեհեմը։
Սողոմոնի որդի Ռոբովամը Հուդայի մեջ, Հուդան նշանակում է գոհություն, գոհության մեջ, քո փառավորության, գոհության մեջ, որ գոհանում ես Աստվածանից, շինում է Բեթլեհեմը, որը թարգմանվում է տուն կերակուրի։ Այսինքն այդ փառավորության մեջ դու պետք է տուն կերակուրի Աստծո խոսքը կերակրվի քո հոգի։ Պետք է ուտես անդա։ Հիսուսն ասաց, եթե ինձի չուտեք, չխմեք, չեք ապրի, կյանք չեք ունենա։ Amma Ռոբովոմը կառուցեց Բեթլեհեմը, որը նշանակում է տուն կերակուրի։ Կառուցեց նաև Մարեսան, որը նշանակում է ժառանգություն, որ մենակ դու չպետք է ունենաս դա, այդ հասկացողությունը քոնն է, դու ժառանգություն պետք է ունենաս։ Այսինքն Աստվածանից կամ մի հատ ավելի շատ հասկացողից պետք է ժառանգես դու, լսես, ընդունես ու ժառանգես, ու քեզանից հետո էլ պետք է մեկ ուրիշը ժառանգի քեզ։ Ոչ թե մենակ ես եմ ու վերջ ինձանով անեմ, իմ թագավորություն անեմ, ոչ, սիրելի քույրս եւ եղբայրս, ժառանգությունը կառուցեց։ Եվ դրանից հետո կառուցում է թեկուեն, որը նշանակում է հաստատ։ Այսինքն, ինչ որ դու անում ես այս տաճարի մեջ, քո հաստատ պետք է լինի, հավատքով պետք է լինի։ Դու հաստատությամբ պետք է անես, ոչ թե թերահավատությամբ, երկմտելով, կասկածելով, այլ հաստատ պետք է անես։ Եվ զիփը կառուցեց։ Զիփը նշանակում է զտման վայր։ Զտման վայր, այսինքն որոշում ես, զտում ես, զտել նշանակում է զտել, առանձնացնել, ձուլել, բաժանել, զատիկ, զտել։ Զտման վայր, այսինքն դու երբ որ այդ տաճարի մեջ ելնես ու քո թերությունները տենաս, պետք է զտես այդ թերությունները քեզանից։ Պետք է դուրս հանես քեզանից։ Որտեղ փորձությունները գալիս են միշտ աշխարհի վրա, այդ փորձան ժամանակ դու զգում ես քո թերությունը, քո սխալը, ու պետք է կառուցվի քո տաճարի մեջ զտումը, որ զտես այդ։ Եթե մեկը կա մարդ, որ տեսնում է իր մեջ թերությունը, մի թերություն, ու ոչ զտում է, ոչ էլ դրա վրա մտածում է։ Ու մնում այդ թերությունը իր մեջ ինքը իր կյանքը ապրում է, հա, մարդ չտեսավ, մարդ չիմացավ, այդ իմ մտքի մեջ է լավ։ Ու ինքը չի բանանը, ոչ, սիրելի քույրս եւ եղբայրս։ Եթե մարդը չի տեսնում քո այդ թերությունը, քո արած սխալը, դու հաստատ համոզված ես, դու գիտես, որ Աստված տեսնում է։ Դրա համար զտման վայր պետք է ունենաս քո տաճարի մեջ։ Հետո կառուցեց Ադարայիմը, բարձր պատիվ։ Ադարայիմ նշանակում է բարձր պատիվ։ Այսինքն պետք է պատիվ տաս դիմացինին, բարձր պատիվ պետք է տաս։ Քո ծառայության մեջ, քո քահանայության մեջ, քո հովիվության մեջ, քո քարոզության մեջ, քո գործնեության, զոհաբերության ամեն ինչի մեջ պետք է բարձր պատիվ տաս դիմացինին։ Ոչ թե դիմացինի առաջ դու բարձր միշտ երևաս, այլ պետք է պատիվ տաս դիմացինին միշտ։ Սա Քրիստոսի հատկությունն է, Աստծո հատկությունն է սա, որ Աստված ուզում է փոխանցի մեր մեջ, նմանեցնի մեզ իրան։ Որ տաճարի մեջ Աստվածա բնակվում, հենց այդ հատկությունն է Աստծո բնակության մեջ։ Հաջորդը կառուցեց Ոդողոմը, որը թարգմանվում է հանգստյան վայր։ Եվ այդ տաճարի մեջ դու հանգստանում ես, ոչ թե բորբոքում ես, գրգռվում ես, բանով ես անում, այլ հանգստանում ես այս տաճարի մեջ։ Կառուցում ասա, ժողովրդին շատացնողը կառուցում ասա, հանգստյան վայր պետք է լինի։ Հետո պատրաստեց գեթը։ Գեթ թարգմանվում է գինիի հնձան։ Գինի գիտենք մենք ամենքս էլ, որ նշանակում է վայելչություն։ Երբ որ մարդիկ ֆիզիկական սովորական գինի խմում են, մի քիչ լավ են զգում իրանց հենց ասած։ Իսկ հոգևոր գինին երբ որ խմում ես, հոգևոր գինին, հոգի տա լավը զգում։ Հասկանում ես, վայելում ես, ուրախանում ես, ցնծում ես քո Տեր Աստծո, Աստծո խոսքերով, Աստծո պատվիրաններով, Աստված քեզ օգնես, ազատես, Աստված քեզ կազատի, Աստված քեզ կյանքա խոստացել, ու այդ կյանքը իրականա կա, դրանք քեզ գինովություն է տալի։ Հիսուս Քրիստոսն ասաց, հորս արքայության մեջ կխմենք իրար հետ այդ գինին, այդ վայելչությունը։ Հոր արքայությունը նաև այս տաճարի մեջ է։ Մի քիչ առաջ որ այս տաճարը կառուցվեց, պատրաստվեց, իր ձևերով որ խոսվեց, դրա մեջ է հոր արքայությունը։ Եվ տեղ գինի ընձան, գինի պետք է անպայման գինի արտադրվի, գինի պետք է լինի, պետք է գինովնանք, պետք է խմենք մենք անպայման։ Գինովնամ ես մենակ կարամ գինովնամ, բայց երբ որ դեմս մարդ ալնեմ, գինովնալ Աստված թույլ չի տալի։ Ինչի համար, որտեղ գինովությունը, այսինքն հարբեցողությունը, ավելի շատ գինի խմելը, դիմացինին կգայթակղեցնի։ Ես ոչ մեկի հոգը չեմ տանի, մեկը տխուր գա իմ դեմը, ես ալելույա գոռամ, գինովնամ օրինակի համար։ Կգայթակղեցնեմ, անառակություն կա դրա մեջ։
իրան օգուտ չեմ տա, ինքը կգայթակղվի դրանից։ Բայց որ ես վայելչությունը քիչ գինի խմեմ, չկինովնամ, ուրախությունը լինի իմ մեջ ես ու հասկանամ իրան, խոսամ, հարաբերվեմ, հենց էս ասո կամքը։ Ոչ թե ռոք երաժշտություն միացնեմ, ես իմ ինչեր անեմ, գինովնամ, անջատվեմ, յանմասուն եմ պաշտանում մատուցանում, բայց կողքի մարդկանց ոչ մի բանով օգուտ չտամ ու օգտակար չլինեմ։ Լավ, հաջորդը լաքիսը պատրաստեց։ Լաքիս նշանակում է բարձրություն։ Դու պետք է զգաս քո բարձրությունը, դու պետք է զգաս Աստծո բարձրությունը, դու պետք է զգաս դիմացինի բարձրությունը։ Այս տաճարի մեջ դու բարձրությունը, դու պետք է չզգաս, չհասկանաս, այսինքն չտանես մարդկանց ձորի, փոսի, ցածրության, այլ բարձրության, որ քարոզում ես այդ խաղաղության մեջ, որ Աստծո բարձրություններում պետք է մենք նստենք ու վայելենք ասում։ Բարձրության, անընդհատ այս հասկացողությունը պետք է ունենանք մենք տաճարի մեջ։ Եվ ազագան, ազեկան, ստեղծեց, որը նշանակում է սարան, որը նշանակում է առատություն, առատ պետք է դեսես տաճարի մեջ ամեն տեսանկյուններով, ես աշխատում եմ արագ-արագ կարդամ, որպեսզի ժամանակը հասցնեմ, այլապես երկու մասի կբաժանենք, ես մնացորդածը, որտեղ ահագին համարներ եմ հանել շատ։ Սարան, թարգմանվում է առատություն, առատությունն էլ դու պետք է այդ տաճարիդ մեջ առատ լնես, ամեն բանի մեջ, թե ժամանակի մեջ, թե քո խոսալու մեջ, թե գործի մեջ, ինչքան հարց են տալի պետք է պատասխանես, ինչքան ժամանակ ունես պետք է օգտագործես, առատ ձևով, առատ, ինչ անում ես պետք է առատորեն անես։ Եվ այաղոնը, այաղոնը նշանակում է արմավիների քաղաք, արմավենի նշանակում է դալար, դալար պետք է անես, այսինքն աշխուժ, գործանող, աշխուժությամբ պետք է անես, ինչ որ անում ես։ Եվ Քեբրոնը, Քեբրոնը գետի անցք, գետի անցքի մասին մենք խոսացել ենք, Դավիթը որ Քեբրոնում թագավորություն արեց 7 տարի, Քեբրոն գետի անցք, այսինքն գետը, տեսեք, գետը մի ջուր է, շատ ջուրեր է, որ անընդհատ հոսում է, անընդհատ հոսում է, իր ճանապարհին ինչ լինի թրջում է, իր ճանապարհին ինչ լինի աճեցնում է, սերմերին աճեցնում է, կյանք է տալի։ Գետը սա է, որ անընդհատ գետի անցքը, անընդհատ հոսում է ջուրը։ Սա էլ պետք է մենք ունենանք։ Մենք չպետք է ասենք, գիտես ինչ, էդի երկնքում կհասկանանք։ Այսինքն գետը կտրեցինք, էլ ջուր չկա, պատասխան չկա դրա համար։ Ու դիմացինի համար մնում է այդ հարցը, որ ինքը հարց է տալի, մնում է կիսատ կամ մնում է առանց հասկանալու։ Այդպես բան չկա, գետի անցքում պետք է լես, դու պետք է Աստվածաշունչը ուսումնասիրես։ Եթե հոգևոր քննես Աստվածաշունչը, ամեն հարցին պատասխան կգտնես։ Իսկ եթե մարմնավոր, այնքան բան կասում ես, էսի անհասկանալի է, էսի Իսրայելին ասեց, էսի Կորինթոսին ասեց, էդի մեզի չի վերաբերվում։ Բայց որ հոգևոր քննես, բոլորը Աստված երեք այսօր հավիտյան նույնն է։ Բոլորը ինչ որ Իսրայելի ժողովրդին կամ Հռոմին կամ Կորինթոսին ասել է այն ժամանակ, նույնն այսօր մեզ ասեմ։ Մեզանից 1000 տարի հետո ուրիշին է նույնը ասելու, փոփոխություն չկա։ Կարող է տեխնիկան զարգանա, Սամալյոտները, գիտությունը զարգանա, երկրի վրի բաները փոփոխվեն, բայց մարդու ներսը չի փոփոխվում, նույնն է։ Նույն հատկություններ է մարդու ներսը։ Առաջ ես ուրախացել եմ, որ իմ ասենք թե ոչխարը մի հատ կամ երկու հատ զակաբերի ուրախացել եմ, այսօր ուրախանում եմ, որ մի հատ զավոդ եմ առնեմ, զավոդ եմ ունենեմ, սեփական։ Այդ ուրախությունը կա, չէ՞, ոչխարով էր, այս զավոդով էր, հեգուցելով կարող է ես իմ ինչով լինի։ Ուրախությունը կա, փոփոխությունների մասին չի Աստված խոսը։ Այդ քո ուրախությունը, այդ քո հատկությունը ամեն ժամանակների մեջ երեք այսօր հավիտյան կա, նույնն է։ Ամեն մի մարդու մեջ։ Տեսեք, եւ Պարիսները ամրացրեց եւ այն դրեց Պարիսները ամրացրեց եւ այնտեղ գրեց կերակուրի, գինի եւ յուղի շտեմարաններ։ Երբ որ Պարիսները այդ խաղաղության տաճարին Պարիսները կառուցում են, որ անխախտ լինի։ Ես կառուցում եմ Պարիսը, գիտեք որ, դու քո Պարիսը երբ կարաս կառուցես, որ մի հատ կրվարար հարևան ունես, կամ կիսուր ունես, կամ կեսրար ունես, կամ հարս ունես, կամ չգիտեմ ինչ ունես, փեսա եւ այլ, երեխա կամ լուբոյ պարագայի մեջ, երբ որ մի հատ մեկը կա, որ քո խաղաղությունը գցում է։ Դու Պարիս պետք է ունենաս, որ քո խաղաղությունը չընկնի։ Պետք է քո այդ տաճարը Պարիս պապատես։ Ոնց Պարիս պապատես, ի՞նչ է նշանակում տաճարը Պարիս պապատեմ, ոնց։ Դու տեսնում ես, որ ենթադրենք կիսուրը տա, օրինակի համար։ Հեսա գալու է խոսախ, խիչես լվացել, խիչես սենց արել, դու ես իս ձևի հարցես, օրինակի համար, դու դա գիտես, դու Պարիս պապատում ես, Աստծո խոսքով։
Պարզ պապատում ես քո համբերությունով, քո լռությունով, աղոտ կանելով, ասուն դիմելով, հասկանում ես Պարիզ սա է։ Երբ որ դրանք չանես, կիսուրիդ հետ կռվես կամ ինատ կանես, կեթաս կամ կխռովես, քո մեջ կքանդվի այդ Պարիսները, դե խաղաղությունն էլ կընկնի արդեն։ Բնականաբար Տերը խաղաղության մեջ է բնակվում, այս տաճարի մեջ է բնակվում, Տերը 1-2 էլ չի բնակվի այդ տաճարի մեջ։ Եթե դա շարունակվի։ Եվ այս Պարիսները կառուցելուց հետո Ռոբովամը Պարիսների վրա գրում է գինի, յուղի եւ կերակուրի շտեմարաններ։ Կերակուրի շտեմարան մենք գիտենք պահեստ, որտեղ հավաքվում է, որտեղ շատ կա այդ կերակուրից։ Կերակուրի շտեմարան, Աստծո խոսքի կերակուրի շտեմարան, որ դու ինչքան ուտես, ինչքան լսես Աստծո խոսքը տարիներով, դարերով, միևնույն է էլի լսելու տեղ ունես, էլի շտեմարան ունես լսվելու։ Կերակուրի շտեմարան, գինի շտեմարան, այսինքն գինին վայելչությունն է, մի քիչ առաջ ասենք, ուրախությունը քո պետք է անպակաս լինի։ Սա գինիի շտեմարանն է։ Եվ յուղի շտեմարան, յուղն էլ խորհրդապատկերում է Սուրբ Հոգուն, այսինքն բարի գործերի շտեմարան, որ քո բարի գործերը չպետք է պակասի, չպետք է ձանձրանաս բարի գործեր անելուց, անընդհատ պետք է անես։ Ուրեմն այս տաճարի մեջ Պարիսները, որ քո չբլվի, դու պետք է Աստծո խոսքը ունենաս, կերակուրը, Աստծո։ Դու պետք է ունենաս գինին քո ուրախությունը եւ պետք է ունենաս գործը քո։ Այս ժամանակ քո Պարիսները հաստատուն կլինի եւ ոչ մի ճշնամի, ոչ մի փոթորիկ, ոչ մեկ չի կարա խախտի կամ քանդի քո խաղաղությունը։ Եվ Ռոբովամը իրեն համար կին է առնում Մայելեթին, որը թարգմանվում է քաղցր մեղ, եւ Աբիքելին, որը նշանակում է հայր զորության։ Կինը մենք գիտենք, որ մարդու ցանկությունն է եւ այդ ժամանակ քո մեջ ցանկությունը առաջանամ, ծնվեմ, այսինքն ցանկանում ես դու, որ քաղցր մեղ մլնես մարդկանց հետ։ Իդեալն է քո ցանկությունը, ոչ թե ագահությունը լինի քո ցանկությունը, ոչ թե փառասիրությունը լինի քո ցանկությունը, այլ քո մեղմությունն է դառնում քո ցանկությունը։ Դու ցանկանում ես, որ մեղ մլնես, դա քո ներսից ալն է։ Հասկանում եք, այսքան բաները կատարվելուց ունենալուց հետո, եթե քո վրա աշխատանք տանես ունենաս, անկախ քեզանից ցանկանում ես, որ մեկը գոռում անարգումա քեզի մեղ ես լնում իր հետ, քաղցր ես վարվում իր հետ։ Ու այդ մեղմությունը, քաղցրությունը քեզ տալիս է զորություն ունեն մեծ հայ զորություն։ Տեսեք, այս ընթացքում երկրորդ մնացորդացի մեջ Եգիպտոսի Սիսակ թագավորը հաղթում է Ռոբովամին։ Ժողովուրդը մեծացնողին լավ բան է, չէ՞, տիրոջ կամքն է դա, որ ժողովրդին մեծացնենք։ Բայց Եգիպտոսի Սիսակ թագավորը Սիսակ նշանակում է պղտոր։ Պղտոր խոսքը Եգիպտոսը նշանակում է մարմին։ Մարմնավոր, գրով, տեսանելիով խոսքը հաղթում է Ռոբովամին։ Հաղթում է ժողովուրդը մեծացնողին։ Հասկանում եք սիրելիներ, եթե այսօր դու քրիստոնյա ես, պետք է հալածանք կրես։ Այսօր եթե դու հոգևոր ես, պետք է մարմնավորի կողմից հալածանք կրես։ Եգիպտոսի կողմից պետք է հալածանք կրես։ Հաղթում է Եգիպտոսը միշտ, սենց է սովորացնում։ Աստծո խոսքը ու մեր պրակտիկան էլ է նույնը տենց ասել։ Եթե դու հոգևոր ես, մարմնավորը, ես մարմնավոր հավատացյալների հետ շատ եմ զրույց ունեցել, խոսացել ենք, ստեղ սենց է գրված։ Բացատրում եմ, որ դա հոգևոր է, այլի, դա միտքը սենց է։ Ու ես հոգևոր եմ իր հետ խոսեմ։ Ինքը չէ գիրը ավելացնում, պակասեցնում ես, դու մոլորեցնող ես գնա։ Ես էլ որպես հոգևոր չպետք է կռվեմ, դու ես հələ քեզին այլ լուր պետք է մնա, որպես հոգևոր։ Ինչ դուրս եկավ, որ մարմնավորը հաղթեց հոգևորին։ Ստեղ Եգիպտոսի Սիսակ թագավորը հաղթում է Ռոբովամին։ Շարունակությունը տեսեք։ Իսրայելի Բասան թագավորը պատերազմում է Հուդայի Ասա թագավորի հետ եւ կառուցում է Ռաման։ Տեսեք, Բասանը Իսրայելի թագավորը նշանակում է պտղաբեր, իսկ Հուդայի թագավորը Ասա նշանակում է բժիշկ։ Եվ Իսրայելի թագավորը պտղաբերը պատերազմում է բժիշկի հետ, Հուդայի գոհության թագավոր, որ գոհությունով դու մարդկանց բժշկության ես բերեմ։ Մարմնավոր Իսրայելի պտղաբեր, մարմնավոր որ պտուղ ես բերում, մարմնավոր վազում ես, քարոզում ես, բերում ես եկեղեցին։ Հիսուս Քրիստոսն ասում է, ծովուց համակման եք գալի, մի հոգի նորը հավատեք գտնեմ, բերեմ ձեր պես գեհենի որդիներ եք սարքում։ Կան այդպես մարդիկ շատ կան։
տգիտության վրա հիմք են դնում իրանց մեջ, վախեցնում ենք դժոխք կա, մենք ենք փրկությունը, եկեղեցինա փրկությունը, Աստված էզի կփրկի, մենակ արեք դուք։ Արեք եկեղեցի կփրկվեք։ Ու բժշկություն չկա այս մարդկանց մեջ, գալիս են, բայց բժշկություն չունեն։ Իսկ Հուդայի գոհության թագավորը, որ դու գոհանում ես անդադ Աստված արից, բժշկում է այդ մարդկանց։ Ստեղ այս պտղաբերն ասում է պտուղ բեր, ինչ ես հոգևոր բաներ անում ու պատերազմում է իր հետ։ Հուդայի թագավորի հետ պատերազմելուց հետո կառուցում է Ռաման։ Ռամա կոչվում է բարձրություն։ Ինքը իրեն վառվող։ Ինքը իրան վառեմ, ոգևորվում է մտում ասուն երկրպագություն անեմ։ Ինքը իրան վառվող, Ռաման է սարքում։ Սա մարմնավոր հավատացյալն է, սիրելի քուրիս եւ եղբայրս։ Հոսապատը լինում է թագավոր։ Սրանից հետո Հոսապատը դառնում թագավոր Հուդայի վրա եւ ուղղություն է անում Ասու առաջին ու դաշինք է կապում Վոքոզիայի հետ։ Նրա հաղթությունները շատ էին։ Տեսեք, Հոսապատը, որը նշանակում է Եհովան իմ դատավորս է, դաշինք է կապում, բարի գործեր անում, ուղղություն անում Տիրոջ առաջին, Եհովան եթե իմ դատավորն է, ես ուղղություն կանեմ Տիրոջ առաջին։ Ես չեմ դատի մարդկանց։ Մի բան կլինի, կասեմ Եհովան տենց է դատել, տենց է ուզել։ Ու հանգստությունս իմ կպաշտպանվի, խաղաղությունս կպաշտպանվի, գինովությունս կպաշտպանվի, գոհությունս կպաշտպանվի, հասկանում եք, սա Աստծո կամքն է։ Եվ բարի գործեր անում սա։ Ու ինքը դաշինք է կապում Վոքոզիայի հետ։ Եհովան կպահպանե, Վոքոզիան նշանակում է Եհովան կպաշտպանե։ Ու երբ որ, սիրելի քուրիս եւ եղբայրս, դուք ու ամբողջ դատը տաս Տիրոջ ասես, Տերն է դատավոր, եւ դու դաշինք կապես, Աստված անպայման կպահպանի ինձի։ Ես հանձնում եմ դատը քեզ, Տեր Աստված, դու կպահպանես ինձի հաստատ։ Այդ ժամանակ քո հաղթությունները շատ կլինեն։ Աստվածաշունչն ասում է, որ եւ նրա հաղթությունները շատ էին։ Ամեն պահի մեջ դատավորությունը հանձնա Քրիստոս Աստծուն, Եհովային։ Երբեք դու մի ասա, որ ես կհաղթեմ իմ ջանքով, ես կանեմ, դե հար ես արեցի, ինքը նստավ տունը բան չարեց։ Օրինակի համար եմ ասում սա։ Դրա համար, սիրելի քուրս, երբ որ այդ եւ եղբայրս, երբ որ դու ամբողջ դատավորությունդ հանձնես Աստծուն, տաս Աստծուն եւ հաստատ համոզված լինես, որ դու դատը տվեցիր Աստծուն, Աստված կպահպանի։ Աստված կպահպանի անպայման։ Այդ ժամանակ քո հաղթությունները շատ կլինեն, շատ կլինեն։ Հաջորդը 26-րդ գլխի մեջ գրված է. Ոզիան սկսում է լավ թագավորել, հպարտանում է, խունկ է ծխում եւ բորոտությունով պատժում։ Ուշադիր եղեք։ Ոզիա նշանակում է Եհովան զորավոր է օգնելու։ Եհովան զորավոր է օգնելու։ Հպարտությունը առաջանում մարդու մեջ եւ բորոտությունով պատժում է։ Եթե մենք չհպարտանանք, շարունակենք, չէ, Եհովան զորավոր է օգնելու։ Հավատանք, որ Եհովան զորավոր է մեզի օգնելու անթա։ Ու մենակ այդ հավատարմության մեջ Եհովան կօգնի մեզի, բայց որ հպարտությունը առաջանում մեր մեջ, բորոտությունով պատժում ենք։ Բորոտությունը գիտենք, որ ամբուժելի հիվանդությունն է, մենակ Տերն է բժշկում դա, գիտականորեն բժշկորեն ոչ մեկ չի կարող բժշկի բորոտությունը եւ հոգեվոր բորոտություններ կան, որ մարդ ասում է, չէ, էսի սենց է ու այդ բորոտությունով, այդ հիվանդությունով այդ մինչեւ է։ Սա նշանակում է բորոտություն, որ չի բժշկում։ Այնքան ժամանակ մարդիկ ինչքան ասեն, տես չի ախր, սես պետք է լինի, միևնույն է, ինքը չի բժշկվի, որտեղ ինքը բորոտ է։ Եթե իհարկե Աստված չայցելի իրան ու Աստված չբժշկի։ Դա համարվում է բորոտություն սիրելիներ։ 28-րդ գլխի մեջ գրված է Աքազի մասին, որը ամբարիշ թագավորություն արեց։ Աքազը ամբարիշ թագավորություն արեց, այսինքն Աքազ նշանակում է տիրացող։ Այն մարդը, որը հովիվ է կամ ինչ-որ ծառայող է ու տիրում է մարդկանց վրա, տիրում է, ինքը խոսում է, ուզում է առաջին լինի, ուզում է ինքը ասի, իր խոսքը լինի, տիրում է մարդկանց վրա, ստիպում է մարդկանց, սենց արեք։ Դրա ամբարիշտ է, այդ թագավորությունը ամբարիշտ թագավորություն է։ Տիրացող չլինենք երբեք ոչ մեկի վրա։ Հիսուս Քրիստոսը չտիրացավ, տիրություն, տիրակալի պես չեղավ ոչ մեկի հետ։ Ինքը հակառակը ծառայողի պես եղավ, սիրելիներ։ Եզեկիան Աստված զորություն է։ Աստված ամրացնում է։ Եզեկիան նորոգում է ճշմարիտ պաշտամունքը, զատիկ են տոնում, Եզեկիան Աստված զորություն է,
Աստված ամրացնում է, շատ լավ հատկություն է Եզեկյան, բայց ամբարիշտ բաներ անում Եզեկյան սիրելիներ, հպարտանում է եւ մահանում է։ Աստվածաշունչը sense ասում։ Ես մանրամասնորեն չեմ ասում ինչի համար հպարտացավ, ոնց եղավ։ Դուք կարդացեք Աստվածաշունչը, ես հոգեվոր քննությունն եմ ասում ձեզ, հոգեվոր հիմքն եմ ցույց տալիս ձեզ, որ ձեր կարդացածը հոգեվոր ձևով քննեք ու լիքը հայտնություններ ստանաք։ Այդ հասկացածը ձեր մեջ կբնավորվի, կբնակրվի ու ասու տաճարի մեջ դուք կապրեք ասու հետ հավիտյան սիրելիքունից եւ եղբայրս։ Ես դրա համար կաշկած եմ ասում։ Սենեքերիմը պաշարում է Երուսաղեմը։ Տեսեք, թագավորները ապստամբում են, պատերազմում են, հավատացյալ են, բարի անուններ են ձեռք բերում իրանց վրա, բայց չարություններ են անում, ասու բարկությունը գնալով բորբոքում է սիրելիներ։ Եվ այս ժամանակ սինը պաշարում է Երուսաղեմը։ Սենեքերիմ նշանակում է սին, ունայնություն։ Այդ ժամանակ, որ դու հպարտանում ես, ասու անունով ես անում են, ես անում, քո Երուսաղեմը, քո խաղաղությունը, քո այն տաճարը, որը Երուսաղեմի մեջն է, շրջապատում է սինը, այսինքն դատարկությունը, ունայնությունը, երևույթը, աշխարհի վրայինները, մարդկա դիրքը, իր տունը լավը լինի, լավ ավտո ունենա, քշի, փող հավաքի այսքան, սին բաների հետևից անգլը, պաշարում է իր Երուսաղեմի այդ սինը։ Մանասեն կռապաշտություն, Մանասենա թագավոր դառնում, որը նշանակում է մոռանալ։ Մոռանալ իր անցյալը, մոռանալ իր մեղքերը, մոռանալ իր ամեն մի բանը, գալ ասուն ու ասունը լինել։ Դա նորից կռապաշտություն է անում։ Նորից է կռապաշտություն անում։ Եվ թեև հետո դարձյա գալի։ Սեդեկյան նշանակում է Եհովան զորություն է, արդարություն է, չարություն անում Տիրոջ առաջին։ Սեդեկյան չարություն անում Տիրոջ առաջին։ Տեսեք, ասու, ստեղ արդեն ուշադիր ուզում եմ որ ուշադիր լինեք սիրելիներ, որ լավ հատկությունները աստվածային բարի մարդիկ չարություններ են անում։ Հենց այս մասին է նկարագրում։ Հենց այս մասին է մեզ զգուշացնում։ Ու տեսեք վաղճանը ինչքան վատ անում սրան։ Սեդեկյանը չարություն արեց։ Եվ երբ որ Աստծո մարդիկ բարի հատկություններ, բարի բաներ ուներ իրանց մեջ, բայց չարություններ են անում, այն ժամանակ 36-րդ գլխի մեջ գրված է. Եգիպտոսի թագավորը Եղիակիմին թագավոր դրավ Հուդայի եւ Երուսաղեմի վրա։ Եվ նրան փոխեց Հովակիմ դրավ։ Տեսեք, Եգիպտոսի թագավորը մարմնավոր քո հասկացողությունը, որ սինը շրջապատեց, սինը մարմնավորն է, ունայնությունն է։ Այդ սինի թագավորությունը, այսինքն խոսքի հաստատությունը, հրամայողը, դատարկությունը հրամայում է մարդու։ Ունեցի, շատ ունեցի, էսի արա, աշկինգի, դու ես, այդ լրիվ սին բաներ են, անցող, ունայն բաներ են։ Եվ Եգիպտոսի թագավորը նշանակում է Եղիակիմին թագավորը նշանակում Հուդայի եւ Երուսաղեմի վրա։ Պատկերացեք, այդ մարմնավոր հասկացողությունը թագավորը նշանակում աստվածային թագավորության մեջ։ Ինքն է հրամայում, ինքն է նշանակում թագավոր։ Տեսեք ինչ աստիճանի հասավ հոգեվոր վիճակը մարդու մեջ, որ արդեն մարմնավորն է իրան իշխում, մարմնավորն է թագավոր դրում աստու թագավորության մեջ։ Հասկացաք միտքը սիրելիներ։ Տեսեք, Եհովան կգործե, Եղիակիմ նշանակում է Եհովան կգործե։ Եվ թագավոր նշանակելուց հետո Եգիպտոսի թագավորը Եղիակիմին Եհովան կգործե, որ հավատացյալն ասում է Եհովան կգործե, Աստված կգործե, Աստծո գործն է, Աստվածը աշխատում է, կենթանի է, կա անում է։ Բայց բանը թագավորը Եգիպտոսի անունը փոխում է։ Դնում է Եհովան կհաստատե։ Դու մարմնավոր արա քո գործերը, դու մարմնավոր ունեցի, դու այդ սինը ունայնությունով շրջապատվի արա, հպարտացի բան արա, Աստված կհաստատի։ Դա ասում է Եգիպտոսի թագավոր, այսինքն մարմինի գիրը, տեսանելին, երևույթը։ Աստված կհաստատի, դու արա Աստված կհաստատի։ Այսօր նորից եմ կրկնում շատ շատերը այդ իրավիճակի մեջ են։ Նրանք հավատում են, նրանք հասկանում են, որ Աստված կհաստատի, մարմնավոր են անում ու պնդում են, որ Աստված կհաստատի։ Եթե պատահականությամբ մի բան հաստատվի, կուրախանա, եթե չհաստատվի, ուրեմն ասու կամքը չէ, ցես կանեն։ Այսինքն ծովում տատանվող ալիքների պես են։ Հաստատություն չկա այս մարդկանց մեջ։
Ես ուզում եմ լավ, ես էլ կարդամ ու ավարտենք սիրելիներ։ 36-րդ գլուխ 15-րդ խոսքը 15-ից մինչև 19-րդ խոսքը ամենքի շինության համար։ Տեսեք, երբ որ թագավորները ասու մարդիկ սկսեցին արդեն մեղ գործել, արդեն Եգիպտոսն է թագավոր նշանակում իրանց, իշխանան ասու բարկությունը եկավ Իսրայելի ժողովրդի վրա։ Սա վերջաբանն է, լսեք։ 15-ից կարդում եմ 36-րդ գլուխ 15-րդ խոսքը եւ նրանց հայրերի Տեր Աստվածը ուղարկում է նրանց իր պատգամավորների ձեռովը առավոտանց կանուխ իր պատգամները եւ երբ որ մարդիկ այսքան չարանում են թագավորները ժողովուրդը Աստված իր պատգամավորներին է ուղարկում իրաց մարդկանց մոտ մարգարեները ուղարկում եւ այլ իր պատգամավորներին որովհետև խնայում էր իր ժողովրդին ու իր բնակարանին։ Աստծուսերն ու ողորմությունը այնքան մեծ էր, որ տեսնում է, երբ որ չարություն են անում մարդիկ, իր խոսքը չեն կատարում, իր թագավորությունը, խաղաղությունը ավիրում են այդ sense ասած։ Այսինքն ոչ թե ավիրում են, այլ սխալ են անում, սխալ են կատարում, սինն է շրջապատում, ունայնության հետևից են ընկած։ Եգիպտոսի հրամանով են շարժվում, մարմնավորի հրամանով։ Այն ժամանակ ինքը խրգում է իր մարգարեներին, որ գոնե ուղղվեն, լսեն մարգարեներին։ Բայց նրանք անարգում էին Աստծո պատգամավորներին եւ արհամարում էին նրա խոսքերը եւ ծաղր էին անում նրա մարգարեներին, մինչեւ որ բարձրացավ Տիրոջ բարկությունը իր ժողովրդի վրա, այնպես որ բժշկություն չմնաց։ Այսօր նույնն է։ Այսօր մեկին մի հատ հովի կամ բարձրաստիճան, ասենց ասած հոգեոր կյանքի մեջ երևելի մեկին ինչ որ ուզենաս մի հատ հոգեոր բան ասես։ Կանարգի կծիծաղա ձեր կառնի կդադի կբամփասի կասի հեռու մնացեք սրանից։ Անարգեցին, ծիծաղացին ու սպանեցին Աստծո պատգամավորներին։ Հոգևոր պատգամավորներին, Աստված հոգի է։ Հոգևոր մի բան ես խոսում անարգում ես։ Եվ դա անում է մարմնավորը, մարմնավոր հասկացողությունը։ Եվ Տիրոջ բարկությունը բորբոքվում է ասում այնպես որ բժշկությունը չմնաց եւ նրանց վրա բերավ Խաղդեացիների թագավորին։ Խաղդեա նշանակում է սուտ մարգարեներ։ Եվ երբ որ անարգում են հոգևորներին, մարմնավոր հասկացողությունը, հոգևոր հասկացողությանը անարգում ծիծաղում են, Աստված իրանց վրա ուղարկում է Խաղդեացիներին, այսինքն սուտ մարգարեներին։ Ու սկսում են իրանք սուտ մարգարեություն անել, իրանք գիտեն թե կենթանի են, բայց կենթանի չեն, հայտության մեջ որ ասում է գիտես թե կենթանի ես, բայց մեռած ես։ Նույն այս իրավիճակն է գալի նման մարդկանց մոտ։ Եվ տեսեք շարունակության մեջ, եւ նրանց վրա բերավ Խաղդեացիների թագավորին, որ նա սրով սպանեց սրանց նրանց երիտասարդներին իրենց սրբարանի տանը եւ չխնայեց երիտասարդին, կույսին, ծերին եւ ալևորին, բոլորը նրա ձեռքը մատնեց։ Եվ Աստծո տան բոլոր անոթները, մեծերը եւ փոքրերը, եւ Տիրոջ տան գանձերը եւ թագավորի եւ նրա իշխանների գանձերը, բոլորը տարվա Բաբելոն։ Եվ այրեցին Աստծո տունը եւ քանդեցին Երուսաղեմի Պարիսպը եւ նրա ամեն պալատները կրակով այրեցին եւ նրա բոլոր ազնիվ բաները փչացեցին։ Եվ սուրից մնացածները փախան Եգիպտոս եւ այլ շարունակության մեջ։ Տեսեք սիրելիներ, սուտ մարգարեները Աստված ուղարկեց Խաղդեացիներին, այսինքն սուտ մարգարեներին, որ սուտ ունայնություն են մարգարեանը։ Ունայնությունը սուտ մարգարեություն ասա սիրելիներ։ Եվ սուտ մարգարեները սրով սպանեցին, այսինքն Աստծո խոսքով գրված է ու վերջ, սուտ մարգարեությունը դա։ Մի քիչ առաջ խոսում ենք ծովի մասին, խոսքի շատության մասին, բայց դրանք ասում են, չէ, գրված է մեղ գործող եղբորը տունդ մի թող։ Էլ չեն հասկա ծովից չեն օգտվում, որ ախր ընդեղ էլ գրված է, որ ծննդկանի ցավ քաշեց մինչև ձևակերպեց Քրիստոսին։ Ծննդկանի ցավ քաշեք իրար համար, սիրեց մինչև վերջ սիրեց իրեններին։ Արդեն հասկանում ես անարգում են սա։ Սա ծովից արդեն չեն վերցնում, մի մասն են վերցնում։ Դրա սինա, դա ունանությունն է, մարմնավոր է։ Դա հակառակա, իթի հակառակա գրին։ Այսքան ջուրը ամբողջ ծովի դեմ ոչ մի բան է, բայց այսքան ջուրը հաղթում է ամբողջ ծովին։ Հոգևորի իմաստով եմ ասում, մարմնավոր չէ, պղտորում է։ Մեր եղբայրներս այս մի հատ օրինակ էին ասում, մի վեդրո ջրի մեջ, մաքուր զուլար սպիտակ ջրի մեջ, մի կաթիլ թանակ, որ գցես ամբողջ այդ մի վեդրոն գույնը փոխում է։ Հասկանում եք, սիրելի քուրիս եւ եղբայրս, դրա համար Աստված սուտ մարգարեներ ուղարկեց։ Սուտ մարգարեներ, որ կան մարդիկ, որ իրանց խափում են։ Հենց դա նշանակում է, որ իր միջի սուտ մարգարեն է իրան խափը։
Կա ես գիտեմ, հաստատ գիտեմ, որ էդի տես չի, ես հաստատ գիտեմ, որ ես մարդը ճիշտ է, բայց սուտ մարգարեն ինձի խափում է ասում է, ով ես դու սենց արա, այնով է որ։ Հասկանում ես սուտ մարգարեություններ են անում, մարմնավորի հետևից են շատ ավելի ընկնում եւ սա կործանում է մարդկանց հավատքը։ Իհարկե շարունակությանը մեր Եզրասի գրքի մեջ մենք խոսենք, որ Աստված այսքան բանից հետո Աստված չի էլի արհամարեմ, չի լքեմ իր ժողովրդին։ Նորից էլի մի հոգու կանգնեցնում է, նորից որ կառուցեն տաճարը եւ այլ, սա ասու անսահման սերն է, որ մենք չենք հասկանում, սիրելիներ։ Մենք որ մեկին ատեցինք, չէ, մարդը, այսինքն մենք ասելով մարդ էակ, Ադամը, որ մեկին ատեց, վերջ կտրում ու ատում է։ Շատ հնարավոր է նորից վերականգնվի իր սերը այդ մարդու հանդեպ, բայց կվերականգնվի այն ժամանակ, որ այն դիմացինը գա ներողություն խնդրի նվերներով գա, անընդհատ մոդիկանալ, ծառայի այս մարդուն, այն ժամանակ սա արդեն կսկսի ներել ու սիրել աշխարհիկ մարդը։ Բայց Աստծո մոտ տեսանք, որ Աստված ինչ արեց նրանք անարգեցին, ինչ արեց նրանք հագարակն արեցին, ավիրվեց, կոտորվեց, գրացին գերության, բայց շարունակության մեջ կսրտենք, կտեսնենք, որ Աստված նորից իր սերը չի կարող թողա այդ ստրկության մեջ Իսրայելի ժողովրդին։ Նորից վերականգնում է, նորից տաճարը կառուցել է տալի։ Դե լավ, սիրելի քուրս եւ եղբայրս, այսքան ամենքի շինության համար եղեք օրհնված, եղեք զորացած սիրելիներ Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն։